Ողջույն, հարգելի ֆուտբոլասերներ։ Fast Sport-ը սկսում է ուղիղ հեռարձակումը Աբովյանի Վահագն Թումասյանի անվան մարզահամալիրից, որտեղ քիչ անց մեկնարկելու է Fastex Premier League-ի 25-րդ տուրի Փյունիկ Ալաշկերտ հանդիպումը երկրորդն է։ Փոխանցում է կատարում հույն ֆուտբոլիստը, Բանան Մեսա հասցրեց հարվածել, շեղ ստացվեց Մատաս Վարեյկա, Վարեյկա, Վարեյկա։ Մատաս Վարեյկա ամենաակտիվ ֆուտբոլիստներից մեկն է առաջին կեսում, վտանգավոր է հարված էլ տեսանք։ Վարեյկա չկա խաղից դուրս, Մատաս Վարեյկա, Ալեմաո։ Փոխում են գրոհի ուղղությունը, Մատաս Վարեյկա, Վարեյկա գեղեցիկ է խաղում, Վարեյկա հարվածում է Մատաս Վարեյկան 1-0։ Գուցե հիմա ստացվի Սարգիս Մեթոյան։ Մեթոյան, լավ է խաղում Մեթոյանը և 1-1, առաջին դիպուկ հարվածը։ Առաջին հարվածը Բուչնևի դարպասին ու Սարգիս Մեթոյանը կրկին դառնում է գոլի հեղինակ։ Շատ լավ կազմակերպեց ամեն ինչ Ալաշկերտի հարձակվողը։ Աչքաթող էին արել Փյունիկի պաշտպանները։ Տեսնում ենք կրկնապատկերը Պետրոս Ավետիսյանի փոխանցումից հետո գեղեցիկ խաբք ու Անտոն Բրատկովի հետ պայքարում շահեց դիրքը։ Բուչնևն էլ ոչինչ չկարողացավ անել։ Շատ արագ է Ալաշկերտը պատասխանում։ Խփած գոլով Սարգիս Մեթոյանը նախորդ մրցաշրջանում Վեստ Արմենիայում 33 խաղ անցկացրեց ու դարձավ 6 գոլի հեղինակ։ Ալաշկերտում 23-րդ խաղն է այսօր անցկացնում և ունի այնքան գոլ, որքան նախորդ ամբողջ մրցաշրջանում։ Պետրոս Ավետիսյան այս անգամ էլ կրնկով փոխանցման փորձ Պետրոսի կողմից, Արման Ղազարյան, Մեթոյան հարվածային դիրքում է, Սարգիս Մեթոյանը հարվածում է, Բուչնևը փրկեց այս անգամ։ Ակտիվ չէ Սարգիս Մեթոյանը, նրան իհարկե քիչ է գնդակ հասնում, բայց երկու անգամ այս խաղում նա հարվածային դիրքում է եղել և Սարգիս Մեթոյան, Մեթոյան, ևս մեկ հարված Բուչնևը։ Հիմնականում առանձնանում էր։ Տեսեք ինչ գոլ կարող էր խփել Ալեմաոն։ Նա է դուրս գալու փոխարինման։ Մեթոյան չկա խախտում, Տարախչյանը բացվել է ձախ եզրում, Մեթոյան փոխանցում, Տարախչյան և գոլ։ Գոլ, բայց դարպասի գրավումը չի արձանագրվում։ Հերթական սուր հակագրոհը կանոնների խախտում է արձանագրվել։ Կիրեենկո լավ գործեց, Պավել Կիրեենկոն, Գևորգ Տարախչյան չկա խաղից դուրս վիճակ, Տարախչյան, կենտրոն։ Մատաս Վարեյկա Սանի Բուարին ձախ եզրում է տեղակայվել, հիմա ստանում է գնդակը Բուարի, ևս մեկ հարված ու փրկում է Անան Մեսա, դարպասային գծի վրայից հեռացրեց գնդակը։ Դադար է պահում Սարգիս Մեթոյանը, Կիրեենկո հարվածում է, Կիրեենկոն թույլ ստացվեց ու Բուչնևը ընդունում է գնդակը։ Առաջ է շարժվում Կիրեենկոն, պատ խաղարկում, ստացվեց, ստացավ պատասխան փոխանցումը Կիրեենկո։ Բարձրից փոխանցում Մեթոյան, Հարոյանն է։ Եվ վերջ։ Սուլում է Յուրա Մարտեսյանն, ավարտված է հանդիպումը Փյունիկ Ալաշկերտ։